Ուրեմն խաղում ենք բառ, պետք է տառեր ասենք, բայց պետք է հանկարծ բառ չդառնա այդ ասածը տառեր իրար հետ, ու նաև չես կարող այնպես տառեր ասես, որոնք չեն կարող դառնալ բառ։ Հեսա խաղանք, կհասկանաք։ Սկսի։ Կ։ Կ։ Տ։ Կտ։ Կտը բառ չի, չէ՞, սա կտ, կտ։ Ա։ Կտա։ Ոյ քու, կտա վ-ն հիմա բառ է դառնում, կտա կ-ն բան է դառնում, կտա, նայ, կտա վատ ասելու համար նույնիսկ կտա վ բառ է դառնում։ Կտա, կտան բեյնիտը բառ է, կտա, կտա, կտաս, կտաս, էդ էլ է բառ, կտա։ Ասենք ես։ Վայ քու։ Մի րոպե, կտայով ի՞նչ կարելի ասել։ Սա մատ է։ Կտաֆալկա։ Կտաֆալկա, է, էլի։ Արդյոք կա ինչ-որ տառ, որ նորոն կարար ասեր ու դա բառ չդառնար։ Կտազ, Զ, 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 գտել եմ։ Կտազ, երկու տառ է կա, չնայած ես եմ կրվում, բայց վստահ եմ դու այդ բառը չգիտես։ Ի։ Կտազի, կուանշ։ Կտազին։ Տես բառ չկա։ Կա։ Բա կտազով ինչ կա։ Կտազով չկա, ես հեքիաթ էի պատմում։ Կտազին ի՞նչ է։ Քուանշ կրվել ես։ Կտազին բառ կա։ Հա։ Չկա տես բառ։ 100% չկա։ Մեր ժողովրդական խոսքի մեջ կա տենց բառ, ասում են, էսի կտազին է։ Եկող ասում են քյալփաթին, բայց այդ բառ հո չի, կտազին։ Կտազին բառ կա, ժողովուրդ, մի հատ խնդրում եմ քվեարկեք։ Դու ասիր երկու տառ է կա դրանից, հետո կես կտոզ։